Արնվազն 30 մարդ զոհվել է, 35-ը վիրավորվել Բաալբեք հերմելի ուղությամբ իսրայելական հարվածների հետևանքով։ Իսրայելի ռազմաօդային ուժերի եւս մեկ հարված հասցվել է Բեյրութի օդանավակայանի հարևանությամբ գտնվող տարածքին։ Ավիահարվածների ֆոնին չեն դադարում Լիբանանյան Հեզբոլլահի եւ Իսրայելի միջև հրադադարի հնարավոր հայտարարության մասին խոսակցությունները։ Ըստ իսրայելական լրատվամիջոցների, այսօր երեկոյան Բենյամին Նեթանյահուն Թել Ավիվում անվտանգության խորհրդի նիստ կհրավիրի Հեզբոլլահի հետ հրադադարի հարցը քննարկելու նպատակով։ Երեքշաբթի Լիբանանյան 4 բարձրաստիճան աղբյուրներ Ռոյթերզին հայտնել էին, որ կողմերի միջև հրադադարի մասին կհայտարարեն ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը ու Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը 36 ժամվա ընթացքում։ Հրադադարի հայտարարության պարտադիր կատարման կետերից մեկը Լիբանանի նախագահի ընտրության մասին է։ Ինչպես գիտեք, Լիբանանը 2 տարի է նախագահ չունի։ Պաշտոնական հայտարարություններ դեռ չկան։